Բարի երեկո, հարգելի հետևորդներ, եթերում ես եմ եւ խոսելու ենք մշակույթից։ Այսօր փոքրինչ տարբերվող է թեմաս լինելու, որովհետեւ լրանում է Արցախի հայաթափման 1 տարին եւ ուղիղ 1 տարի առաջ 2023 թվականի սեպտեմբերի 19-ին թշնամին իր զինված ուժերով մտավ մեր Արցախ երկիրը եւ սկսեց ռմբակոծումը հենց Ստեփանակերտից, որից հետո որին հետևեց արդեն հայաթափումը։ Եվ այսօրվա հյուրս պատահական չեմ ընտրել, բացի այն, որ տաղանդավոր երգչուհի է, իսկական հայուհի է, արցախցի է, մի խոսքով Գայա Արզումանյան։ Գայա, շնորհակալ եմ հյուրս լինելու համար, բացումը փոքրինչ դժվար է ինձ համար, ես լինելով Երևանի բնիկ երևանցի աղջիկ, ես շատ ծանր եմ տանում մեր Արցախի, մեր երկրի, մեր երկրորդ հանրապետության կորուստը։ Գայա, մի բան պիտի խնդրեմ ձեզ, պիտի խնդրեմ այսօրվա ծրագիրս բացենք ձեր երգով։ Այո, իհարկե։ Համեցեք։ Այայի երկիր Արցախ, ապան քեզ լինի մատա, դու ահոտ քեզ ինձ համար, դու հավերժիմ գանձուսա, քո սպիտակ վանքի զանգով հաշտապրենք ամբողջ ազգով։ Կուզենամ ես նոտայով մի օր գայեն օրը, որ լինեմ ձեր մոտ նույնիսկ հյուր, ասելով, որ վերադառնում եմ ամբողջությամբ իմ հայրենիք ապրելու ու շնչելու իմ վերջի, ասել եմ, միշտ ասում եմ, իմ վերջի շունչը պիտի լինի Արցախում ու իմ շիրիմն եմ ես այնտեղ տեսնում, չգիտեմ։ Ես վստահ եմ, որ կգա այդ օրը, պարզապես մի քիչ պիտի համբերենք, ինձ թվում է, եւ թերևս չապրեմ Արցախում, բայց էլի կգամ Արցախ։ Կգաք, կգաք, հաստատ իմ հարսանիքին կգաս։ Հաստատ կգամ, հաստատ կգամ, եւ արդյունքները վստահաբար կփոխարինվեն ուրախության արդյունքների։ Իհարկե, իհարկե։ Գայա, ինչ թողեցիք Արցախում, կյանք, մանկություն, ընտանիք, հիշողություն, խոսենք Արցախից մի քիչ, հա։ Ամեն ինչ, սիրտ, հոգի, մարմին, ես համարում եմ մենք ուղղակի Հայաստանի Հանրապետությունում բոլոր արցախցիներս ուղղակի շնչում ենք, ուղղակի։ Ես չեմ հավատում, որ կա արցախցի, որ իր հոգին ու սիրտը չի թողել այնտեղ, ինչքան էլ այսօր արցախցիներին ասենք, ան արցախցիներ այսպես, այնպես։ Այսօրը առավոտ ժամ 12-ին գնում էի ստուդիա երգելու մի երգ, որը կոչվում էր «Մայրիկ»։ Պատրաստվում էի «Մայրիկի» համար, տենց իրացնունդին միած սիրուն երգ նվիրելու։ Ժամը տենց 12-ից քանիս էր, ախպերը զանգեց, ասեց, շուտ զանգի գտի բոլորին, ասում, ինչ է եղել, ինչ է պատահել, շուտ բոլորին զանգի գտի, երեխեքը չկան, մաման չկա, պապան չի, ասես, ինչ որ բան, այ տղա ինչ է եղել, մետ բացատրի, ինչ է կատարում, բա բամբյատ գորդ, կրակում են, շուտ զանգի, այս տաքսի մեջ արդեն չկայի, ձեռերս դողալով, գոռալով, սխիշ տաքսիստը բախից արդեն կանգնացրեց ավտոն, սենց արդեն դողալով զանգում եմ, մամա չկա, պապա չկա, զանգում եմ քրոջես, քրեջս չկան, երեխեքի հեռախոսներ ոչ մեկ չկա, անջատված են հեռախոսները, ոչ մեկ, այո, ոչ մեկ առհասարակ չես կարում կապնվես, մենա գտել եմ մեր հարևանին եմ զանգել, ասեց, չգիտեմ, պապա դուրս է եկել, երեխեքին են մանգալի, մնացել են դպրոցներում, մնացել են կեսից շատը ուսումնարանում, մորքուրիս է, թորները չկան, 4-5 տարեկան, իրանց են մանգալի, մի հատ մեծ հենց քաոս, ու չգիտես քո մաման, պապան ուր են, դու չգիտես քուրդ ուր, որովհետև քուրդ պաշտպանության նախարարության աշխատողա, չես կարող գտնես այդ աղջկան, ու չեք պատկերացնում, հենց 20 թվից այս կողմ, որ 20 թվի գրիվը եղել է, ես միշտ պատկերացնում եմ 20 թվից այն կողմ ուրիշ է եղել, ես ասացի, եթե 20 թվը մենք կարողացել ենք հաղթահարել, ուրեմն կա շանս, այդ հավատքը կա, որ մի օր սա այն ինչը 20 թվին կորցրել ենք, մենք կարանք հետ բերենք, բայց ոչ պատկերացեց, որ առավել եւս 20 թվից այս կողմ մենք ամբողջությամբ կկորցնենք այն ինչը մեզ թանկ է եղել, էլի։
Ստորով այդպես վերջի րոպե մենակ հրոջս գտա, մենակ հիշում եմ բար ու տար հրոջս ասած, ասում եմ, պատասխանատու մարդիկ, ովքեր ես ապրել եմ այդ օրերը, պատասխան են տալու, ես ասել եմ, ոչ որ մեկ իդեմ, աստծո դեմ եք պատասխան տալու, այդպիսի մարդկանց այդ օրը գցելու համար, որ իմ հարազատ քուրս հեռախոսի մեջ ասեց, չգիտեմ ինչ է լինելու, երեխեքիս հանի Արցախից, չգիտեմ, ոնց ես ձեզ կարամ բացատրեմ, եթե դու մի րոպեում կարաս հասկանաս, որ դու քո ամբողջ ընտանիքդ կարաս մի օրում կորցնես ու դա լինի քո վերջի խոսակցությունդ և դու դա չկարողանաս 23 թիվ, 21-րդ դարում դու օգնություն կարողանաս ցուցաբարես որևէ մեկին։ Եվ այն պատասխանատվությունը, որ դու պետքա փրկես քո ընտանիքի կյանքը ու չհասկանաս, թե ոնց, որտեղից սկսես, ում տանես, ում թողնես, չգիտես, գնաս, լավ, գնացինք, հասանք այդ տարած, որտեղ փակա, այդ տարածից ով ամեզ թույլ տալի մենք անցնենք, նույնիսկ պատրաստ ենք եղել, մենք գնանք հասնենք այնտեղ, որը ես ասել եմ այն ժամանակ Գորիս, որ անցնենք, հետ էլ չես կարողանա, որտեղ ռուսական զորքն ա կանգնած, ոչ մեկ քեզ թույլ չտա դու տեղից անցնես, դու ես պետությունից ոչ մի բան չես տեսնում, որտեղ պետությունը ձեռերը լվացել, նստել էր, սպասում էր այդ փոքր ցեղասպանության իրանց ասած սենց, ոչ մեն այս պետությունը, նաև Արցախի պետությունը ձեռքերը լվաց և այսպես մի կողմ քաշվեց, ասեց դուք ձեր գլխի ճարը տեսեք։ Ես մի բար կարամ ասեմ, կյանքում պոլիտիկան չեմ սիրել, բոլորը լավ գիտեն, ես 18 թվականից եմ պոլիտիկա հասկացողությունը հասկացի, իշխանությունը դա ինչ է, որտեղ ես ամբողջ կյանքս իմացել եմ, որ ես երկչուհի եմ, ես սիրում եմ իմ արվեստը, ես արվեստ եմ ներկայացնում ու երկիր եմ ներկայացնում, որի դրոշը շատ մեծ բեմերում ծածանվել է ու շատ մեծ շուքով դարձր պահել եմ իմ Արցախի Հանրապետության անունն ու Հայաստանի Հանրապետության անունը, բայց այսօր ցավոտ եմ խոսում, որ կամ մի տեղ, որ դու ուզում ես էլի, այսօր ես ասել եմ, ինչքան ապրում եմ, ինչքան շնչում եմ, այդ դրոշը ծածանվելու է իմ հետ, իմ արվեստի հետ, ես ինչքան երկ եմ, ինչքան բեմերում լինեմ, ինձ ոչ մեկ չի կարա արգել այդ դրոշը բարձրացնելու, որտեղ ես ասել եմ ու ասելու եմ, ես Արցախի Հանրապետության զավակ եմ, ես Արցախի Հանրապետությանում ծնված էակ եմ, որը մեծացել ու մինչև առ այսօր իր վերջի շունչն էլ եմ, նորից եմ ասում, գտնվելու է Արցախում, ես տենց հավատում եմ Աստծուն, ես ոչ մեկին չեմ կարել հավատամ, կթողեմ դա Աստծուն, եթե մենք արժանի ենք վերադառնալու, մեր ազգը արժանի է վերադառնալու, մենք վերադառնալու ենք, այդ ամեն ինչից հետո, եթե դու գալիս ես պա, դուք դադարեցնում եք կռիվը, ու կռիվը դադարեցվում է, ու մարդիկ իրանց երեխաների դիակները չեն կարողանում գտնեն, մարդիկ զանգում են, ասում են, խնդրում, ես ձեզ մի փոքր պատմություն պատմեմ հարազատ հորքուրիս թոռան մասին, որ մարդ ունի հիմա մնացել իրանց խմբով ծառայող տղեկային, իրա պապան զանգեց շրջափակման մեջ, այո, զանգեցին, ասեցին, մտնում են ռուսով, որ իրան դուրս հանեն, որտեվ իրա պապան արդեն գժված, չգիտեր ինչ աներ, ասեց ես ռուսով մտնեմ, քեզ հանեմ, միակ բառը իմ ասում եմ ու դողում եմ, մեր երեխու, մեր Վիլենչիկի, որ ասեց, եթե դուք գաք բոլորին հանեք, ես դուրս կգամ, եթե չգաք, ստեղից ես դուրս չեմ գալու, ես տենց ազգ երեխեք ունեմ, ես տենց ազգում եմ մեծացել, ես տենց աղբերներ եմ ունեցել առաջ պատերազմի ժամանակ 16 թվականից, որ զոհված են իրանց, հիմա շիրիմները գտնվում է Արցախում, այդ հերոս տղեկի անունները գոնե մենք չենք պահել թասիբով, ես այդ կարամ ձեզ ասեմ, դրա համար այսօրվա ամեն մի մանրուքը, որ այսօր չեն խոսում, չեն պատմում, ես չեմ ների այն մարդկանց, ովքեր այսօր վախենում են խոսալուց, վախենում են պատմելուց, վախենում են իրականությունից, իրականություններ կան, որ չեք կարա փոխեք, այդ մարդիկ ապրել են դա, այդ մարդիկ դա տեսել են, ապրել են, ու այդ մարդիկ ոնց են ամեն ինչը հաղթահարել ու դուրս եկել, մի փոքր պատմություն էլ, որը հիմա խնդալով մեկ-մեկ հիշում ենք, պատմում ենք, ուրեմն դադարը հնչել էր, հրադադարը, հա, որ ասում էին ժողովրդին տալիս են 2 օրվա մեջ, որ պիտի թողեն դուրս գան, այդ առաջորդնա, որ բոլորը պատրաստ, մեր երեխաների կեսը օդանավակայանում են մնացել, բան չկա, ավտոներ, բենզիներ չկա, որ պապան իջնի երեխեքին բարձացնի, մի քաոս, ու այդպես արդեն տանը բոլորս էս նստած, սպասում են, որ ասեն, երբ այդ հնարավորելիքը կտա այն ժողովրդին, որ ժողովրդը դուրս գան,
Ուրեմն զանգում եմ տուն, հիմա խոսում ենք, բան դե լույս չկա, ոչ մի բան չկա, հեռախոսները այն ակումուլատորներով, բանով, այն սենց զորով մամայի հետ խոսալուց, տան հեռախոսով, մինչև առ այսօր չեմ մոռան այդ օրը, պապան ասեց զանգի մի հատ բան եմ ցույց տալի, մի քիչ տրամադրությունը մարծացնեմ, իրանք էլ են իրանց վրա արդեն հումորներ անում, այո, քորս որ գնացել է արդեն հանձնելու իր ֆորմաները բան, իրանց ասել են վերցրեք այս զինամթերքները, գնացեք տունը նստեք, բոլորը սպասեք, պրոստը սպասեք, տեսեք կարող է ինչ-որ մի բան, կարող է, այս գոնե ձեր-ձերը լինի, զանգում եմ, տեսնում եմ մամայիս, պապայիս, փեսուս, երեխեքի ձերը այդ զենքերը դրած ու իրանք տունը բոլորը նստած են։ Կյանքում չեմ ուզի որևէ մի ընտանիք դա զգա։ Այդ ցավը զգա, այդ ռոպեն զգա, որ դու մի ռոպեն կարաս տենաս մի ընտանիք, վաղը կարող այդ ընտանիքի չտենաս։ Դու պատրաստ ես, որտեվ մամաս մի բառ ասեց պապայիս, ասեց, եթե իրանք մտան քաղաք, առաջինը մեզ կխփես, հետո դուք ձեզ կխփեք, որ մեզ չկպնեն մեր աղջիկ երեխեքին։ Այդ բառերի պատասխանը ես պահանջելու եմ բոլորից, ասում եմ, դուք երեխաներ ունեք, դուք ունեք ձեր թորները, ամեն այն, որ մամաս իր թորան համար այն ստրեսը ապրել է, ու այսօր իրանք ապրում են այդ ստրեսով, չգիտեմ դրա պատասխանատուն ով է եղել ու ով կար այդ պատասխանատվությունը տա, այդ զոհված տղերքի պատասխանատուն ով է, որ մինչև առ այսօր իրանց դիակները գտնվում են այդ մեր երկրում, պիտի գտնվեն այդտեղ, բայց այդ տարածքը պիտի թուրք չմտներ, այդքան բան կարամ ասեմ, եթե մենք այդ թասի բով ազգն էինք, եթե մենք այն հայն էինք, որը խոսում ենք, մենք ամենաուժեղ ազգն ենք, մենք ենք, գայա, մենք ենք, որովհետև մեր թասի բով տղերքը և կանայք մինչև վերջ պահել են մեր հողը, եթե մենք չդավաճանվեինք ներսից, մենք մինչ օրս ենք, և Աստված չանի, եթե պետք լինի մենք էլի այդ նույն թասիբով, գիտեք, մենք կարող ենք մեր ազգին բնորոշ մի հատկությունը, մենք չենք սիրում համախմբվել, մենք չենք սիրում թիմային աշխատել, բայց երբ խոսքը վերաբերում է պատերազմին, մենք միանգամից դառնում ենք նույն մտածող մարմինը և բոլորս միասին գնում դաշտ։ Այն ուժը, որ Արցախի կանայք ունեն, ես նկատել եմ, դրանք տարբերվող են, տարբերվող ուժ են, որովհետև ես ինքս կին եմ, ես չեմ պատկերացնում, ես ունեմ արցախցի ծանոթներ, ովքեր դպրոցի տնորեն են և այլն, և այն ընթացքում, երբ կրակել են, ինքը բան է փակել, ոնց ենք մենք ասում, այո, փակել է և հաշվել է մեկ, երկու, ահա երրորդը հիմա կգա, հասկանում եք, դա արդեն որոշ ինչպես դուք ասացիք, ինչ-որ առումով հումորի է վերածվում, ինչ-որ առումով կոպվում են, ես ինքս իմ վրա չեմ պատկերացնում նա, գայա։ Գիտեմ, ես ուժ եմ ցանկանում, ես ուզում եմ, որ մեր հայ կանայք, մեր հայ աղջիկները, մեր ծնողները, մեր հայրերը, եղբայրները չտանջվեն, չլացեն, մենք ոնց ենք հիմա նստած, ես չեմ կարողանում վարեմ իմ մշակույթային ծրագիրը, որովհետև սիրտս ցավում է, ես պատկերացնում դուք ինչ եք եղել, բայց այդքանից հետո դուք ուժ եք հավաքել և շարունակում եք ձեր արվեստը, ձեր մշակույթը, ձեր երգը, որին հենց հիմա ուզում եմ անդրադառնանք։ Ուզում եմ խոսեմ նաև ձեր նոր ծրագրերի մասին, ինչ նոր ծրագրեր ունեք, ինչ եք ուզում նկարեք, երգեք, պլաներում ինչ կա։ Ես ինձ խոստացել եմ, որ այլ Արցախի մասի երգ չեմ տալու, որովհետև տենց եմ մտել, որ մի մոմենտ տենց էի պատկերացնում, որ կարա լինի, որտեղ բոլորը Գայ Արզումանյանին ընդունում եմ որպես շատ հայրենասեր ու հայրենիքի մասին միշտ երգող աղջիկ, որը 20-թվից տվավ վերջի երգը, որը հելա Արցախ, Ստեփանակերտի մի մասը կար, դա կարոտում եմ քեզ Արցախ, որը մեր Արցախի մի ամենամեծ են սիրուն տեղերը, չգիտեմ, եղել եք Արցախում թե չէ, եղել եմ, ես իմ շատ սիրած տեղեր ունեմ, որը ես Իրանում ապրում եմ, բոլորը նկատում են իմ բոլոր էջերում, որ ամեն անգամ դա միշտ հիշացնում եմ բոլորին, որովհետև ես ապրել եմ այդ երկրով, ես շնչել եմ այդ երկրով, կարող է ես ևս
շատ մեծ դեր եմ իմ կյանքում դրել իմ հայրենիքը, քան իմ անձնական, թե իմ ընտանիք, կարող է եւս նորից եմ ասում, սխալ եմ արել գծետը, բայց հայրենիքը, եթե դու չդասես վեր, դու կյանքում ոչ քո ընտանիքը կդասես վեր, ոչ քո երեխուն կդասես վեր, իմ համար տենց է, ես տենց եմ մեծացել, մենք 5 երեխա ենք, 4 աղջիկ, մի տղա, մենք փոքր ժամանակից նկուղներից մեծացած երեխեք ենք, ասել եմ, նկուղներում ով մեծացել այդ երեխեքը շատ հզոր մարդիկ են, շատ, ոչ մեկ չեք կարա իրանց ոչ մի բանը հասկանաք, հավատացեք, այն վախ, թե վախից այն ուժեղություն, ուժեղությունից նույնիսկ այն իմ փոքր վիշնյայի համար սամալոտի տակ փախել ենք այդ վիշնյան, մենակ որ ուտենք, որտեղ հնարավորություն չի եղել այդ ժամանակ ֆրուտ ուտելու, այդ աղջկանից ծնվել է այն, որը այսօր ուզում է ոչ թե Հայաստանում ցույց տա, որ կա մի ուժեղ, մի փոքր սենց մաս, որը մենք ունեցել ենք իմ համար կա, այո, հենց մեր Հայաստանի Հանրապետությունում խոսվում է դրա մասին, որ լուծարված է այդ երկիրը, ես ուզում եմ բոլորին ասեմ, այդ երկիրը չկարա լուծարվի, ինչքան մենք ապրում ենք, մենք շնչում ենք, մեր երեխաները շնչում են, ո ձեր ասացին, որ իմ գործնեությունս ես շարունակելու եմ, ասում եմ մի ժամանակաշրջան, որ ես ասել եմ դրանով չեմ զբաղվելու, բայց այնքան եմ հիշացնելու, ու նորանոր երգեր են գալիս, շատ նորանոր երգեր են գալիս, նորանոր ուժեղ երգեր են գալիս, մի երկու օր առաջ ես ու Ավետը Բարսեղյան նստած խոսում ենք, ասում եմ, լսի, հիմա ակտուալի կլներ, դու երգեիր, կարոտում եմ քեզ Արցախը, բայց դու ամբողջությամբ նորից երգում ես Այայի երգիր Արցախը, ինչի՞ց է, ասի, որտեվ ես չեմ հանձնվել, որ կարոտամ, ես էլ չեմ հանձնվում, ես ունեմ այդ, ես շնորհակալ եմ Ավետին այդ բարերի համար, միշտ ասում եմ, ես խոնարհվում եմ իր առաջ, որ ինք տվավ այդ բարերի ուժը ինձ, նույնիսկ ասեմ, նույնիսկ հավատացեք երգելուց ես այնքան չեմ երաժշտության մեջ խորանում, ինչքան իմ ամենասած բարերի մեջ, կան հերոսներ, այդ հերոսները էլի կգան ու կվերադարձնեն այդ երկիրը, ես հավատում եմ, իսկ հիմա ունենք այդ վիճակը, որ այս նույն է հայրենասիրական վանով, ոգով մենք գնում ենք Բարսելոնա համերգի, այո, Իսպանիա, ես, Արաբոյ Սպիրան, ինչքան հասկացաք, Նարեկ Գևորքյան, երգչուհիներ, որոնք երգում են հայրենիքի մասին, տենց երգերում ենք, ու այսօր մենք փորձելու ենք ամբողջ աշխարհում ներկայացնենք, որ Արցախը կա, հայրենիքը կա, ու հայրենասեր հայը հելը, որ իր սիրտն ու ոգին հելը չի կոտրվել, մենք կփորձենք ամբողջ աշխարհին ցույց տանք, ես խոստանում եմ, ես առաքի այդ թեման շատ ենք խոսացել, որ պիտի ամբողջ աշխարհում Գայա Արզումանյան անունը հնչվի որպես արցախցի, որպես հայրենասեր երգչուհի, ու ես դա ամբողջ երկրում, ինչքան իմ հնարավորություններից թույլ կտա, որ երկրներում լինեմ, ես ծածանվի Արցախի դրոշը, ու իմ հակս այդ Արցախի դրոշով միշտ հնչելու է Այայի երկիրը, բոլոր արցախյան երկերը, որը ես արել եմ ինքս իմ սրտի, հոգու, չգիտեմ, հանգստության համար, իսկ երկեր կան, տեսալովակներ կլնեն շուտով, շատ շուտով, մենք գնանք մեր այս շրջագայությանը կգանք, արդեն կսկսվեն շատ նոր, չեմ ասի հայրենիքի մասին, բայց կլնեն տեսալովակներ, որ այս բանը պահպանեն, որտեվ 20 թվից այն կողմ չեմ աշխատել, տվել եմ, մենակ արոտում եմ Արցախ երգը, Դելիամանն ու կռունկը, մենակ հայրենասիրական բաներ, իսկ հիմա կփորձեմ նայես կռվից հետո, ասեցի էլ չեմ էլ ուզում երգեմ, եղել ապա չեմ ուզում երգեմ, հա, բայց հիմա որոշել եմ, չէ, պիտի ծածանվի, ինչքան իմ հանդիսատես ինձ ուշ տա, այսօր ոտնկայս ծափարի իմ երգի համար, իմ Արցախի դրոշի համար, լինելու է Գայան Արզումանյան բեմում, լինելու է Գայան Արզումանյան այն ոգով, ոնց եղել է միշտ, ես չեմ կոտրվում, բոլորը լավ գիտեք, իմ հետ էլ դուք, որ մասնակցում եք այդ ամենին, իհարկե, իմ ոգին չի կոտրվում, որտեվ ես ուժեղ մարդ եմ իմ ընտանիքով, ես ունեմ Գաբաջան, որը իմ կողքը ամենա, ձեզ չեք պատկերացնում, էլի, որ այսօր մարդ կա, ուժով կանգնած է, այդ ուժը նույնիսկ տեղեր կա, որտեղ ես կարողանում եմ թուլանամ, ինքը ինձ ուժ տալի, թուլությունս անցնում է, ուզում եմ տես մարդիկ շատ ունենանք մեր մեջ։ Իդեպ ես իմ ողջունեն եմ հղում Գաբաջյանին, ով մեր հանդիպումը և կազմակերպեց, և ոչ միայն մեր հանդիպումը, նաև շատ հարցերում է համագործակցում իրավունքի հետ, և իմ շնորհակալությունն եմ իրեն հայտնում, սպասում եմ անպայման իրեն ևս իմ տաղավարում,
Խոսենք մի քիչ ներկայիս երաժշտության մասին թերևս, հա։ Այն ինչ որ տիրում ա մեր մշակույթում, այն ինչ որ լսում են մեր երիտասարդները։ Տեսեք, դուք ներկայացնում եք հայկականը, իսկականը եւ այնպիսի ստեղծագործություններ, ինչպես քիչ առաջ կատարեցիք եւ այլն։ Բայց մեր երիտասարդները փոքրինչ վատ, փոքրինչ չէ, բավականին վատ երաժշտություն են, ոչ բոլորը, բայց հիմնականում լսում թուրքա-արաբակա-պարսկական խառնուրդով երաժշտություններ։ Ինչպես եք դուք որպես արվեստագետ, որպես երգիչ, ինչպես եք տեսնում այս խնդրի լուծումը վերջապես, ինչքան մենք պետք է լսենք այդ երաժշտությունները, որոնք մերը չեն։ Մինչև մեր արվեստի մարդիկ, մեր հենց մեր արվեստը, որը ներկայացնում ենք մենք, ինձանից բռնած, բոլորից ավարտած, ես ոչ մեկին առանձնահատուկ չեմ կպնի, բոլորս որոշենք, որ մեր այն հինը, հինը, նորը բերենք այն լաբերի, այն ամեն ինչի մեջ, որ մենք կարողանանք մերը պահպանենք։ Իսկ կամ մենք դրսից բերենք այդ երաժշտությունը, այնքան կործանվելու ենք, ոնց կործանվել է Արցախը, կարամ ձեզ ասեմ ավելի։ Իսկ կամ մենք ներկայացնենք այդ երաժշտությունը դրսում, նույնիսկ ներկայացնելով, որ այ երգիչը երգում է այս երաժշտությունը ու կապ չունի, դու լցնում ես ամբիոններդ քո համերգասրահները, կամ դիտելությունը դես ապահովունը, ինձ համար դա զրոյական է։ Մի օրինակն եմ բերում, այլևս էլ չեմ ուզում, ես աշխատում եմ, գիտեք, այո, ռեստորանային համալիրներում, ես ուզում եմ ասեմ, նույն այդ մարդիկ, ովքեր գալիս են ուրախանալու, ձեռները բարձրացնում են, պարում են, ուրախանում են, հարսանիկներում այդ նույն երգերը լսվում է, իրանք ուրախանում են, բայց մեկը իրանց հոգին ու ոգին, որ գալիս է, որ ես իմ վրա եմ վերցնում, որ ես վերցնում եմ ամեն ինչ ուրախացնելուց հետո, Գայան Արզումանյան երգում է Արցախի երգը, ամբողջ 300-400 հոգին ոտնկայս կանգնած ծափարում, կեսից շատը լացում, կեսից շատը չեն կարողանում իրանց պահեն, դրս են գալի, որ այդ ոգին չեն էլ կարում իրանց պահեն այդ հուզմունքը, նույնիսկ տղամարդիկ իրանց հուզմունքը չեն կարողանում պահեն։ Ես գալիս եմ մի կարծիքի, իհարկե մենք կարանք փոխենք, եթե կա այդ ոգին, այի, որտեղ մենք այն ինչ տալիս ենք այդ ժողովրդին, այդ ժողովուրդն էլ էտի ընդունում է։ Միանշանակ ես միշտ եմ դա ասել, ես միշտ, այո։ Դրա համար ես առաջինը մեղադրում եմ մեզ բոլորիս, որոնք մենք ենք այդ մցրել, որտեղ ես որ փոքր էի ժամանակին հերոստատեսություններում սենց երաժշտություն չէր հնչում։ Սենց, որովհետև հեռուստատեսությունը հեշտ էր վերահսկվում, գայ։ Իսկ հիմա ինտերնետը, սոցցանցերը տվել են այն հնարավորությունը վատ իմաստով, որ ով պատահի, ինչ պատահի ներբռնում է եւ արդյունքում ստացվում է մի խայտառակություն, բայց ապշելու աստիճան դիտելությամբ։ Այո։ Հասկանում եք։ Բայց դա ինքը ձեզ ասեմ մի բան, այդ նույն ինտերնետային, այդ YouTube-յան այդ ալիքները, որ բոլորը նայվում ա, տիպը, там, скажем, միլիոն պրասմոտրեկավ 12 կամ լավ, իրանց ասելով այդ միլիարդ պրասմոտրներ գա, մեկը նորից եմ կրկնում, այն ակումբներում, որտեղ աշխատում եք դուք, այն ռեստորաններում, որ աշխատում եք դուք, այդ ձեր երկերը, ես ձեզ ասում եմ, կան երկչույներ, որոնք երկիչների անուններ եք տալիս, այդ երկերը իր մարդիկ կներեք, բայց չեն ծախսում դրա համար այդ երգը լսելու։ Եթե իրանք ուզեն, եթե դուք ասում եք դիտումը այսքան է, այդ երգը չի հնչվում այդ ռեստորաններում, հավատացեք։ Չեմ կարա ասեմ, կան երգեր, որոնք կհնչեն, կան երգիչներ, որ այսօր իրան ստատուս ունեն այս երկրում, ես համարում եմ, օքեյ, մարդը հասել է դրան, դա ֆենոմեն է իմ համար։ Բայց եթե այդ ֆենոմենի հետ այդ մարդը տալիս է լավ երաժշտություն, այդ մարդը ուրեմն սիրվում է եւ այդ լավ երաժշտության, եւ մի քիչ այս երաժշտության, որը մեր հայազգը սիրում է, ապարել, ուրախանալ, հիմա այդ այո, այո։ Բայց դա չի պիտի հասնի մեդիա, դա չի պիտի դուրս գա արվեստի այն տեղերում, որտեղ համեր պիտի կազմակերպես ու այդ երաժշտությունը հնչի, կներեք եմ ասում, Արամ Խաչատրյան բեմում։ Այո, որը Արամ Խաչատրյան բեմում պիտի հնչվի այն երաժշտությունը, որը մենք ժամանակին, ես ձեզ ասեմ, ես փոքր եմ եղել, որ կայանում էր մեր բանում Արցախում մարզահամերգային այդ ամեն ինչներում, դա դահլիճներում ամեն ինչում, հայց այս կասի հրապարակում ավելի շատ, որ այն ժամանակ Արտուր Գրիգորյանն էր անում այդ համերգները, որտեղ կային Շուշան Պետրոսյանը, Ալա Լևոնյանը, Նունե Եսայան, Անդրե, Հայկո, այնպիսի երգիչներ, այն սերնդների մասին եմ խոսում, որ իրանք համերգը տալիս են ու հնչվում էր էստրադա, սիրուն էստրադա, երաժշտություն, որը ներկայացվել է ու այսօր մարդիկ
Ձեր թվարկած մարդիկ ճաշակ են տվել։ Այո, ձեր թվարկած մարդիկ տվել են երաշտական ճաշակ։ Եվ սերունդը մենք։ Եվ այդ մարդիկ մեծացել են այդ լավ երաշտությամբ, որի մեջ չի եղել այդ թուրքա, ադրբեջանա, չգիտեմ ինչա նոտաները։ Հետևաբար իմ երեխան բնականաբար չի լսի այն, ինչ որ լսվում է։ Եվ պայքարել նման բանի առջև, այո, դուք շատ ճիշտ եք շեշտը դնում, առաջին հերթին պիտի դա երկիչներից, մատուցողից լինի։ Դու ինչ մատուցում ես, դա ընկալում են, դա դառնում է քիմքին ավելի արդեն սովորական, սովոր և ցանկալի հետևաբար։ Բայց շատ եմ ցավում, մեր ժամանակը սպառվում է, հետևաբար ուզում եմ մի քիչ էլ խոսենք։ Տեսեք, հենց համացանցից մենք տեսանք մի գեղեցիկ պատմություն, աղջկան, սիրո առաջարկություն են անում եւ այլն եւ այլն։ Ապա չէ ուզի դրա մասին խոսայի, բայց հարցի պատասխանը միակ բանը կասեմ, այդ օրն էլ այդ ամեն ինչը մերժվել է։ Մերժվել է։ Այո։ Այդ օրը այդ ամեն ինչը ավարտվել այդտեղ ինձ համար, որովհետև կան հանգամանքներ, կան պատճառներ, այդ իմ հենց պատճառներն է, իմ կյանքի հետ կապված, ես մի քիչ իմաստնականի շատ լուրջ եմ վերաբերվում։ Չեմ կարող ասեմ, կարող է եւ շատ սիրուն ամ բոլորին թվացել այդ ամեն ինչը, շատ սիրուն էր, բայց ես ինքս որպես պատրաստ չեմ այդ տենց քայլ անելու, որը իմ համար լուրջ քայլ է իմ կյանքի։ Դեռ պատրաստ չեք։ Եվ դեռ պատրաստ չէի, կարող է եւ պատրաստ լինի, եթե մի քիչ երկար ժամանակ ունենայինք շփվելու այդ մարդու հետ ու մենք իրար իմանայինք, կարող է եւս այդ քայլին ես շատ հանգիստ գնայի, բայց համարում եմ աստու կողմից ինձ մի հատ էլի եւ մեծ դասեր էս ամեն ինչը, որ ես իմ կյանքում մի քիչ ամեն ինչը ավելի լուրջ նայեմ։ Չեմ կարա տենց ճակետներով խոսամ, շատ շատ տենց հանգամանքներ կա, որը ես ինչպես կամքը ձերիալ եմ, ես իմ դե բոլորը գիտեն, սազնականից չեմ խոսում, չեմ սիրում, ես միշտ ասել եմ, երբ այդ օրը կգա, ես ինքս կհելնեմ ասպարեզում, կասեմ ես ամուսնանում եմ, հավատացի, որ տենց բան լինելու է։ Կարամ ասեմ, որ այդ ամենը սպանտանի էր, այդ ամենի որոշումը իրանն էր, ու այդ որոշումները դրա համար մերժվեցին, որովհետև նույնիսկ կրկնում կան հանգամանքներ, ես իմ անձնականը շատ, ես այսինքն մի բառ ասեմ, ես սկսել եմ ինձ շատ սիրել ժամանակին, ես ինքս ինձ շատ տենց չէի վերաբերվում, բայց պատերազմից հետո հասկացա, որ ինքդ քեզ պիտի սիրես, որ հասկանաս, որ կողակիցներին պիտի թույլ տաս քեզ սիրելու, որ դու կարողանաս ինչ-որ մեկին սիրես, այնպես ոչ թե դա լինի միակողմանի, միակողմանի միշտ հեշտ է լինում ասել, որ սեր կա, բայց պիտի երկու կողմից սեր լինի, որ այդ հարգանքն ու դավիրը, չլավիչսկայ դավիրեն որ լինի։ Իսկ շատ ուրախ եմ, որ դուք ինձ հրավիրել եք, շատ պոզիտիվ ազնվորություն եք, կուզենայի ձեր հետ էլի շփվեմ, որտեղ ձեր հետ խոսալիս ինձ ինչ որ բան է դառնում էլ, որ տան նստած խոսում ես։ Իհարկե։ Ես ես խոստանում եմ, որ մենք էլի կհանդիպենք, ես մենք շատ առիթներ կունենանք եւ ես սիրով որպես լրագրող, մշակութային լրագրող կլուսաբան եմ եւ նաեւ ինչ որ սուրճ կխմենք միասին, որտեղ ինձ էլ է շատ հաճելի խոսել մի մարդու հետ, ով առաջին հերթին հայրենասեր է, ինտելեկտուալ է եւ իր գործի վարպետն է։ Այո, շնորհակալ եմ շատ։ Կավարտեմ մի փոքր սենս երգով իմ, որ ասել եմ. Հերոսներ այսօր էլ կան, որ կրկին փրկին ներքան, ու արյամ ստորագրեցին, որ այսօր է հայկական, այայի երկիր Արցախ։ Այդքանով։ Գայ Արզմանյան, կհանդիպենք։